Ողջույն, հարգելի հետևորդներ, այս պահին Երևանի ավականում Հայաստան խմբակցության ներկայացուցիչները գտնվում են ազգային ժողովի մոտ, որտեղ բողոքի ակցիա են իրականացնում փոքր եւ միջին ձեռնարկատերերը, հավելենք, որ այս ակցիաները նոր չեն մեկնարկել, մի քանի ամիս շարունակ սկզբում կառավարության մոտ, այժմ ակցիաները տեղափոխվել են ազգային ժողովի մերձակայք, հայտնեմ նաև, որ այս պահին ԱԺ հանձնաժողովում նաև քննարկվում է փոքր եւ միջին ձեռնարկատերերի պահանջները, շրջանառության հարկի տոկոսների վերաբերյալ է, եւ ահա այս պահին մենք սպասում ենք, թե ինչ պատասխան կտան ազգային ժողովի տնտեսական հանձնաժողովից փոքր եւ միջին ձեռնարկատերերին, խնդրեմ նայեք բազմամարդ է այս պահին Բաղրամյան պողոտան, մեր գործընկերները նույնպես այստեղ են, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ահա եւ երկրում անընդհատ աճուձախ տարբեր բողոքի ակցիաներ են, տարբեր ընդվզումներ են, երկրում սոցիալական դժգոհությունները կրում են պերմանենտ բնույթ, խնդրեմ տեսեք որքան մարդ է այս պահին այստեղ, ահա Եվ ահա մենք հիմա փորձենք մոտենալ տնտեսվարողների հետ խոսել, Տիկին Կարենե, բարև ձեզ, թե թույլ կտաք ձեզ տեսակետը հեռարձակենք, հակիրճ խնդրում եմ նկարագրեք ինչ այս պահին որ փուլում ենք, ինչ է սեղանին քննարկման դրված, ինչ ակնկալիք ունեք էլի։ Քննարկման դրված հարկային տերորի, մեր բողոքի ակցիան ավելի ճիշտ հարկային տերորի, որը որ 6 ամիս են ընդամենը հետաձգել, ոչ մի փոփոխություն չկա եւ գիտակցելով, որ քաղաքացին ԿՄԶ-ն չի հասկանում այդ 1% եւ 10%-ի տարբերությունը, որովհետեւ 1% հասկացողություն գոյություն չունի։ 3.5-ից 4% լինելու է ներկրող ձեռք բերված ապրանքների եւ մեր դիմաց դրված գույքագրում ապրանքի, որը ինքնին շատ մեծ աշխատանք է։ Երկար տարիների, 10-15 տարի հարկ ենք տալի, երկար տարիների կուտակված ապրանքներն է, որ չենք կարող գույքագրել, որովհետև մի ապրանքը մի քանի գնի, բերում ես, եթե սկզբնական դնում ես եկամտով չի վաճառվում, ինքնարժեք ես դնում, ինքնարժեքով չի վաճառվում, ինքնարժեքից ցածրել ես դնում, որ կարողանաս ինչ-որ գումար երկրել։ Բայց իրանք մեզ ասում են գույքագրի, որը մեզ հասանելի չի եւ ինքը շատ բարձր գործողություն է։ Շատ լավ, այս պահին հանձնաժողովի նիստում հարկերի տոկոսադրույքներն է քննարկվում, թե նաև ձեր ասած դրվագով այդ գույքագրման հարցը։ Ճիշտն ասած, այս պահին դեռ մեր հարցը չի քննարկվում, ուղիղ երթերով նայեցիք, մեզ գրեց ԿՄԶ-ների ասոցիացիան, որ դեռ մեր հարցը չի քննարկվում, չգիտեմ ինչ հարցը։ Բայց օրակարգում կա։ Դե հրավիրել են, իրանք ասել են կմասնակցեք, հիմա պետք է լինի, բնականաբար պետք է լինի։ Շատ լավ, եւ եթե չգիտեմ էլի, այստեղ ինչ որ դրական ընթացք չտան, ինչ որ այլ պատկերացումներ ունեք հետագա քայլերի հետ կապված։ Դե հետագա քայլերը ձեզ ասեմ, հիմա նայեք նոր կողքից լսեցինք, որ մարդը օրենքը չգիտի, ՓՄԶ-ը, բայց օրենքը չգիտի, ինքը բերում է, մաքսազերծում է, այդքան անստե վաճառում է այսքան։ Օրենքը չգիտի, ամսի մեկից երբ որ հարձակվեցին, օգիտ ասած, տները վիրավորել, բայց երբ որ արդեն հարձակում եղավ ՓՄԶ-ների վրա, բնականաբար բոլորը հերներն են։ Բնականաբար, այս 7 տարվա մեջ 3 անգամ բարձրացրել է մաքսերը, երկու անգամ էլ բարձրացնում է հարկերը։ Նաև մեզնից պահանջում է հավելյալ ծախսեր հաշվապահական հաշվելու համար, մարդկային գործոնա բնականաբար կլինի նաև սխալներ։ Ինքան պարզ են ներկայացնում, որ մեկ անգամ հաշվարկելու եք դուրս եք գալու։ Եթե քան հեշտ հաշվարկում եք, չէ՞ ձեր 4 սահմանները։ Եվ նաև մեզ խաբում են ասելով, որ մենք ուզում ենք խոշորին բռնենք, խոշորը անցնում է սահմանով։ Եթե նա իր վաճառք ցույց չտա, եթե նա վաճառք ցույց չտա, օրինակ։ Պիտի ավելի ցուկ լինի։ Ավելի ցուկ պետք է ունենա։ Մի հոգուն ստուգելա ավելի հեշտ է, 55,000-ին։ Իրանք հասցրել են այն գագաթնակետին, գյուղացուն կպել են, ծաղիկ վաճառողին կպել են, վարսավիրանոցներին նեղացրել են բոլորը։
Այու առանց ամանչել մեր վարչապետը նման հայտարարություն է անում, որ շրջարկը ինքը լավ օրենք չի, դուք չեք աճում, մենք ուզում ենք, որ աճենք, ես էլ փաստացի օրինակ կարող եմ վերել, մենք չենք ուզում ենք աճենք, որովհետև ես ինքս ինձ չեմ կարող իրանց դիմաց պաշտպանել, դրանք թանկ հաճույքներ են։ Հիմա ես փաստացի այսօր ամբողջ Facebook-ը ողողված է, Ալեքսանյան Սամվելի ունեցվածքը բոլորս գիտենք, երկար տարիների ստեղծած արդեն 30 տարի է։ Իր ունեցվածքը, իր կապիտալը, այսօր Ալեքսանյան Սամվելը չկա։ Դե դուք թողել եք աճել, ձեր ասելով եք։ Թեպետ ինքը չի թողել աճել։ Նախկիների ժամանակ աճել Ալեքսանյան Սամվելը, այսօր Ալեքսանյան Սամվելը չի կարողանում իր շահերը պաշտպանել։ Մեր նման փոքր բիզնեսը ինչով է կարողանալու պաշտպանել։ Այդ կողմնակի ցանկացած 500,000, 1 միլիոն դրամը մեզ համար արդեն շատ ծանր է վճարել, որ իրավաբան վարձենք մեր շահերը պաշտպանենք։ Շատ լավ, հիմա հաշվի առնելով այս ամբողջ ընթացքը եւ նաեւ օրինակ սկզբնական շրջանում հունվար, փետրվար, որ սկսվեց, որոշակի դրական ակնկալիք կար կառավարությունից, բայց ձեր սրան նախորդած ակցիայի ժամանակ կարծես թե մարդիկ արդեն հույսները կտրած քաղաքական փոփոխության արդեն բան հասուն անում, դուք դա ոնց եք գնահատում։ Ուրեմն ձեզ ասեմ, դրական ակնկալիքը չի եղել, դրական ակնկալիքը միայն եղել է նա, որ ժամանակ են հետաձգել 6 ամիս, նաև այդ ժամանակը հետաձգելու հետ մեկտեղ հանել են մի նոր օրենք, որ այսօր քաղաքացիները չեն պատկերացնում դա ինչ օրենք է, եթե մաքսային հարկային ինձ գա տուգանի, ես պետք է պետ բյուջե գումարը վճարեմ, նոր տամ դատարան։ Այսինքն ես եթե 2-5 միլիոնա, 10 միլիոնա ինքը ինձ տուգանեց, ես պետք է վճարեմ։ Այդ դեպքում եկա, որ ես կործանվեցի։ Դրանից հետո դատարան տալը ես արդյոք գումար կունենամ, թե չեմ ունենա։ Մեր առաջի հանդիպման ժամանակ չեմ հիշում ով է, ասենց երևի շփոթմունքով ասեց, որ ինչքան տուգանքներ գրում են, անհաձեռներեցի վրա դատարանով շահում են։ Այսինքն նշանակում է, դատարանն էլ է իրանցը։ Նշանակում է, որ անհաձեռներից ինքը ճիշտ է, որ իրավաբանը կարողանում է իրան պաշտպանել եւ ինքը դատ է շահում։ Ինքը ճիշտ է նշանակում է։ Հիմա իրանք այնպեսի օրենք են հանում, որ հետևից էլ եթե մեզ տուգանեն, մենք վճարենք, անկախ ամեն ինչից 7-8 տարի կհետաձգվի, մենք կհիասթափվենք այդ գումարի հետևից էլ չենք հետա։ Նրանից հետո հանեցին երկրորդ օրենքը, որ 7-րդ ամսի 1-ից հաշվապանները անցնում են ընդեստար։ Ես հաշվապաների օրինակ ակնկալում եմ, որ իրոք նաև իրանք պետք է բողոքի ակցիա անեն, որովհետև այդ վճարողները մենք ենք։ Եթե մենք չկարողանանք վճարել, հաշվապան որտեղից է վճարելու։ Մենք արդեն գույքագրման ժամանակ կբարձրանա մեր հաշվապահական ծախսերը դիտողում եւ Իրանից շատ բարդ խնդիրներ կառաջանա։ Ինքը մեզ առաջարկում է գնացեք այնտես դաշտ, ես չեմ ուզում փոխորանալ։ Երկրի վարչապետը նրա համար չի, որ որոշի ես խոշոր բիզնես անեմ, թե մանր բիզնես։ Երկրի վարչապետը նրա համար է, որ կառավարի երկիրը եւ մնացած, ասենք, մնացած պետական հարցերը կարգավորի, այո։ Զբաղվողները ներկայացնեն իրան ու ինքը տեսնի։ Ճիշտ որոշում է թե սխալ։ Իսկ ինքը այսօր կանգնել է ամբողջ ազգի տապալման շեմին։ Շատ լավ, շնորհակալություն, մենք ձեր կողքին ենք, մենք ամեն կերպ կաջակցենք ձեզ ինչքանով որ մեր իրավասություններ, բայց առաջերտին իհարկե որպես հայ մարդիկ, որպես Հայաստանի քաղաքացիներ, մենք պետք է Հայաստանը աճ ու ձախ բոլոր տեղերում տրանսպորտի հետ կապված են բողոքում, մարզային տրանսպորտի հետ կապված են բողոքում։ Այսօր տրանսպորտում մի հատ դեպք էր գցած Facebook-ում, ես կարող եմ հիմա բացեմ տեսնել, որ տրանսպորտի վարորդը խփում էր հաճախորդին, կին հաճախորդին։ Այսինքն սա պատասխանատվության հարց է, որ կնոջ վրա ձեռք բարձրացնեն տրանսպորտի մեջ, դա ուղղակի չեք տեսնում, ինչքան հանցագործությունները ավելացան, հանցագործությունները թմրամոլություն, խաղամոլություն այդ վիճակում է մեր երկիրը։ Ես համոզված եմ, որ իրանք են, որտեղ այս ձևի թմրանյութ չի եղել դպրոցներում երբեք չի եղել։ Շատ լավ, շնորհակալություն։ Ագել հետևորդներ, այս պահին մենք շարունակում ենք մասնակցել ազգային ժողովի մերձակայքում փոքր եւ միջին ձեռնարկատերերի բողոքի ակցիային։ Բոլորս էլ տեսանք, որ մարդիկ կարծես թե այլևս պատրանքներ չունեն եւ իրենք են արձանագրում, որ բոլոր ուղղություններով էլ իշխանությունները տապալվել են միայն բացասական, միայն
մարդկանց կյանքը բարդացնող իրավիճակներ են ստեղծում։ Հետևաբար խնդիրը քաղաքական դիրույթում է, բոլորս անելիք ունենք Մայր Հայաստանը բողոքի, ալիքների, ցածումների, դժգոհությունների, դրսևորումների ժամանակ Հայաստանի քաղաքացու կողքին է։ Այս պահին ես կընդհատեմ, մենք երևի թե էլի լրացուցիչ եֆեկտ ունենանք, շնորհակալություն։